Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք հայլուրի հիմնական թողարկումը, հոկտեմբերի 10-ի կարևորն ու հետաքրքիրը նախ համարոտ։ Երկիրը 4 օրով արձակուրդ է գնում Հայաստան են ժամանում ֆրանկոֆոն պետությունների ղեկավարները։ Մայրաքաղաքի նոր ավականին այսօր առաջին նիստին է հավաքվել քաղաքապետ Հայկ Մարությանը, խոստացել է ծառայել։ Սարուկյան խմբակցության պատգամավորը մեղադրում է հանրապետականին, փորձել են փչացնել իրենց հարաբերությունները քաղաքացիական պայմանագրի հետ։ Էժան խաղերում մենք չկանք, 4 պատգամավոր ՀՀԿ-ից հորդորում են իրենց չզանգել։ Աշխատանքի հետ անհամատեղելի հիվանդությունների ցանկը կվերանայեն, կառավարությունը հետաձգել է քննարկումը։ Մահացել է Արայիկ Խանդոյանը։ ՊՊՑ գնդի գրավման գործով մեղադրյալին ազատ կարձակեն 1 միլիոն դրամ գրավի դիմաց։ Լևոն Հայրապետյանին թունավորել են փաստաբանի աղմկահարույց հարցազրույցը Կոմերսանտին։ Անգլիայում ինքնասպանությունները կանխելու նախարարություն են բացել, առաջինը աշխարհում։ Եվ Երևանում է Սոֆիա ռոբոտը։ Եվ այսպես Հայկ Մարությանը այսօրվանից Երևանի նոր քաղաքապետն է։ Ավական ու առաջին նիստից առաջ նա լրագրողներին խոստովանել է, հուզված է։ Մարությանի խոսքով իրենց խմբակցությունում այնքան ընդդիմադիր կա, որ այլ ընդդիմության կարիք չունենալ։ Ինչպես հիշում եք, ավականու 65 մանդատից 57-ը կամ մոտ 88%-ը իմ քայլը դաշինքից է։ Նոր ընտիր ավականու առաջին նիստին Կարինե Մանգասարյանն է ներկա եղել։ Լույս դաշինքից ավականի ընտրված Անի Սամսոնյանը երիտասարդ է, բայց քաղաքապետարանի հնաբնակներից։ Նախորդ ավականիում ելք դաշինքից էր, նստելու տեղը փոխվել է, բայց չի դժգոհում։ Շատ լայն տեսադաշտ ունեմ եւ կարող եմ ուսումնասիրել բոլորին, կարդալ բոլորի հայացքները, նույնիսկ մտքերը։ Անին համոզված է, դրական մթնոլորտում են աշխատելու։ Ավականիում մեծամասնություն են իրենց նախկին գործընկերները։ Երևանի ավականու առաջին նիստում 65 ավականից գրանցվեցին 58-ը։ Հարգելի պարոն քաղաքապետ, հրավիրում եմ զբաղեցնել ձեր տեղը։ Նորընտիր քաղաքապետը խոստովանում է, առաջին աշխատանքային օրը մի քիչ հուզված է։ Իմ քայլը մեծամասնություն է, բայց հենց խմբակցությունում մեծ ընդդիմություն ունեն։ Բազմաթիվ անկուսակցական անդամներ կան, բայց վստահեցնում է, ակտիվ աշխատելու է ավականում մյուս ուժերի հետ, քննադատությունից չի վախենում։ Քննադատությունը ամենալավ եւ կարեւոր բանն է աշխատանքի մեջ։ Քաղաքը զգալու համար Մարության աշխատանքի կգնա տրանսպորտային տարբեր միջոցներով։ Եվ հեծանվով, եւ ոտքով, եւ ավտոմեքենայով, եւ մետրոյով, եւ երթուղայիններով կամ ավտոբուսներով անպայման շրջելու եմ, ինչպես եւ նախկինում։ Հողկապ կկապի միայն պաշտոնական առիթով։ Եկել է ծառայելու Երևանցուն, ավելի ազատ հագուստ կկրի։ Դժվար կներ մազերը, սա միջևերջը այսպես ասած քաչալանալ, որ ես եւ այս նշանը, այո, Հողկապի բացակայությունն է, որ ես եկել եմ ծառայության։ Որպես քաղաքապետ իր թիմին ընտրելու է մի սկզբունքով։ Պետք է նրանք էլ ծառայեն Երևանին։ Եթե նրանք չունեն ոչ մի օրենքի հետ խնդիրներ, սա շատ կարևոր է, ես պատրաստ եմ աշխատել բոլորի հետ, ով օգուտ կտա։ Առաջինը զբաղվելու է սանիթեքով, եթե չեն հասցնում մաքրել քաղաքը, նոր օպերատոր կգտնեն։ Վստահեցնում է, մինչև իր պաշտոնավարման ավարտը Երևանի տրանսպորտի խնդիրը լուծված է լինելու։ Ցանցը բարեփոխելու նախորդների ծրագիրը կուսումնասիրեն, եթե կոռուպցիոն ռիսկեր չկան։ Փոքրիկ շտկումներ կանեն ու գործի կդնեն։ Ավականու ԲՀԿ անդամ Ռիփսիմե Արաքելյանը չի բացառում, որ իրենց նախընտրական ծրագրից որոշ խոստումներ կիրականացնեն։ Քանի որ բիզնեսը շատ նուրբ օրգանիզմ է, հա, այսպես ասած, բնականաբար մենք չենք բացառում, որ այդ բանակցությունը կարվի, ինչու ոչ, եթե կարողանանք նրանց բերել Երևանում ներդրումներ կատարելու, շատ ուրախ կլինենք այդ աշխատանքային process-ները ընթացքում Երևան։ Բարգավաճ Հայաստանը ավականիում ընդդիմություն կլինի, բայց կողջունեն բոլոր լավ նախաձեռնությունները։ Համագործակցելու են իշխան Երևանի, սկսեցին հենց առաջին նիստից, ընդունեցին քաղաքապետի ժեստը։ Համաձայնել են քաղաքաշինական հարցերով հանձնաժողովը փոխնախագահի պաշտոնը զբաղեցնել։ Բոլոր 4 հանձնաժողովի նախագահների թեկնածուները առաջադրեցին քայլը։ Բոլորը միաձայն ընտրեցին։ Ավականու հաջորդ նիստը նոյեմբերին է, իսկ հոկտեմբերի 13-ին Հայկ Մարությանը կերթվի ու կստանձնի քաղաքապետի պաշտոնը։ Կարնե Մանգասարյան, Արման Թովմասյան, Հայլուր։
Որ ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի 2 օրերին քաղաքի խցանումների մեջ չմնանք, կառավարության նիստում վարչապետը խորհուրդ է տվել մեքենաների փոխարեն օգտվել մետրոից, այն աշխատելու է արտակարգ ռեժիմով։ Երևանի կենտրոնական փողոցները փակ են լինելու։ Ի դեպ, արդեն Հայաստանում են Լիբանանի նախագահ Միշել Աունն ու Կանադայի վարչապետ Ջասթին Թրյուդոն։ Ֆրանկոֆոնիան թևակողում է կարևոր փուլ, վաղը Հանրապետության հրապարակում գալահամերգն է։ Մեր հայրենակիցները կարող են մասնակցել վաղը ժամը 19:00-ին Երևանի Հանրապետության հրապարակում մեկնարկելիք համերգին, խնդրեմ պանոս։ Այս մասով պարոն վարչապետ խնդրեմ մեր համակարգացին և առասարակ հյուրերին և բոլոն, ովքեր ցանկություն ունեն մասնակցելու Հանրապետության հրապարակում կանել գալա համերգին, մի փոքր շուտ ժամանել, ոչ թե հենց 19:00-ին, այլ 2-3 ժամ շուտ։ Չմոռանաք նաև անձրևանոցները, վաղը երեկոյան տեղում ներկլինեն, արտակարգ իրավիճակների նորանշանակ նախարարն է ներկայացնում առաջիկա օրերի եղանակը։ Ուրեմն 12-ից 15-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ։ 12-ից մինչև 15։ Ուրեմն վաղը 20-ից 22 աստիճան ցերեկը ջերմաստիճանը Երևանում երեկոյան ժամերին 17-19 նորմալ երեկոյան ժամերին, երեկոյան գիշերն արդեն մինչ հիշում է 12-ից 14 աստիճան։ Հոկտեմբերի 11-ն ու 12-ը ոչ աշխատանքային օրեր են։ Փոխարենը աշխատանքային են հոկտեմբերի 27-ն ու նոյեմբերի 3-ը։ Այդ օրերին դպրոցներում աշնանային արձակուրդ է։ Աշակերտներին հանգստից հետ չեն կանչի։ Կրթության և գիտության նախարարը Facebook-ում գրել է, երբ կլրացնեն բաց թողած դասերը։ Դպրոցներում աշխատանքային կլինեն նոյեմբերի 17-ը և 24-ը։ Ֆրանկոֆոն բարձրաստիճան հյուրերին պատվով ընդունելու և ճանապարելու համար կենտրոնն ու էլի մի քանի փողոցներ փակ են լինելու։ Ցանկալի է մեքենայով տնից դուրս չգալ։ Մետրո նստեք, հորդորում է վարչապետը։ Մետրոպոլիտենին կհանձնարարեն շարժակազմը ավելացնել։ Թերեզա Կադայևչյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։ Առաջիկա խորհրդարանական պայքարում բարգավաճը սպիտակ է լինելու վստահեցրել է Ծառուկյան խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանը։ Նախագահի խորհրդական Թևան Պողոսյանն էլ ասում է, ազատ ընտրություններ են պետք, ոչ երկրի ներքաղաքական վիճակի կանոնակարգ օրենքի առաջադրման ու հաստատման համար բարգավաճը հանրապետականին է մեղադրում։ Ծառուկյան խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանը համոզված է, հանրապետականը նպատակ ուներ անկյուն մղել ելքին, վատացնել բարգավաճի և քաղաքացիական պայմանագրի հարաբերությունները։ Չկան սևեր սպիտակներ, այն քաղաքական ուժը, որ կխանգարի այդ ընթացքին, բնական է, որ կհամարվի հակառակորդ մրցակից, ինչպես կուզեք անվանենք, բայց հասարակության մի մասին մյուսի հակադրել է, դա մեր ձեռագիրը չէ։ Նրա խոսքով առաջկա խորհրդարանական պայքարում բարգավաճը սպիտակ է լինելու։ Նախորդ որոշակի գործընթացները պայմանական բաժանումներ էին, որը իրականության հետ կապ չուներ, և Փաշինյան Ծառուկյան հուշագիրը փարատեց կասկածները։ Որոշ քաղաքական ուժեր ժամանակից շուտ հրճվում էին, այսպես կոչված, որ կարողացան ինչ-որ ձևով սեպ խրել իշխող քաղաքական ուժի և մնացած բոլոր ուժերի միջև, բայց մենք կարողացանք շատ արագ հիասթափեցնել այս շահառուներին։ Ներքաղաքական կյանքի գլխավոր իրադարձությունը արտահերթ խորհրդանական ընտրություններն են, կարծում է Թևան Պողոսյանը։ Կարևոր չի, հինը կլինի, թե արդեն կհասցնեն նորը, հա, այս րոպեին, որովհետև ես նույնպես եմ հասկանում, որ քաղաքական ուժերը բոլորը գիտակցում են, որովհետև նույնիսկ չհասցնեն ազգային ժողովում նոր ընտրական օրենսգիրք ունենան, այսպես թե այնպես ընտրությունները տեղի են ունենալու։ Արտահերթ ընտրությունների գնալու համար Թևան Պողոսյանը վարչապետի հրաժարական տալու խնդիր չի տեսնում։ Հայկ Նավասարդյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Մի զանգեք մեզ այս էժան խաղում, մենք չկանք, հայտարարել են ՀՀԿ խմբակցության 4 պատգամավոր՝ Միհրան Հակոբյանը, Կարեն Բեկարյանը, Արման Սաղաթելյանը ու Սամվել Ֆարմանյանը։ Հայտարարությունում նաև ասված է, մեջբերում եմ, եթե դուք ի վիճակի չեք քաղաքական լուծումներ գտնել, ապա մենք ձեզ համար գործիք չենք, մենք մտահոգ ու հիասթափված հետևում ենք, ինչ եք դուք անում։ Մենք լուրը կսպասենք, բայց եւ հաստատ ամեն ինչ կանենք իրական նոր Հայաստանի համար, ասված է հայտարարությունում։ Իշեցնեմ, մոտ 20 հանրապետական պատգամավոր ստորագրում ցամփ համաձայնել է դեկտեմբերին խորհրդարանի արտահերտ ընտրություններ անցկացնելու վարչապետի առաջարկի հետ։
Երկրում ստեղծված իրավիճակը քննարկելու նպատակով նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպել է հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանի հետ։ Նախագահը ողջունել է վերջին օրերին քաղաքական ուժերի որդեգրած բանակցային ուղին և կարևորել երկրում հանդուրժողականության ու համերաշխության մթնոլորտը։ Բաղդասարյանը ասել է, որ թեև չեն ընդունում դեկտեմբերին արտահերթ խորհրդարանական ընտրություններ անելու փաստարկները, իրենք վարչապետի թեկնածու առաջադրելու մտադրություն չունեին և այսօր էլ չունեն։ Հանրապետական խմբակցության երեկվա հայտարարությունը այն մասին, որ իրենք վարչապետի թեկնածու չեն առաջադրելու, խելամիտ է։ Գնահատականը վարչապետինն է։ Այսօր նա խորհրդարանում հանդիպել է ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանի, ապա հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանի հետ։ Վարչապետը հայտնել է, որ այդի նպատակը եղած լարվածությունը վերացնելն է։ Ինչ վերաբերում է լուրերին, թե պատգամավորների նկատմամբ ճնշումներ են գործադրվել, Փաշինյանը նկատում է՝ տեղի է ունեցել այն, որ բազմաթիվ պատգամավորներ լսել են ժողովրդի ձայնը։ Եթե ճնշում եղել է, դա ժողովրդական ճնշում է, որովհետև այսօր ազգային ժողովի բոլոր, կամ եթե ոչ բոլոր, շատ պատգամավորներ նաև իրենց հարևանների, բարեկամների, երբեմն նույնիսկ ընտանիքի անդամների ճնշման ներքո են, և նրանք ուղղակի կարծում եմ առաջին հերթին իրենց շրջապատի ճնշմանն են ճակերտավոր արձագանք։ Շարունակենք թողարկումը։ Սրտի կաթվածից մահացել է ազատամարտիկ Սասնա ծռերի անդամ Արայի Խանդոյանը, նա 47 տարեկան էր։ Հիշեցնեմ, Խանդոյանը կարնահանվորվել էր 2016 թվականին ոստիկանության Էրեբունու ՊՊՑ գունդը գրավելու համար։ Այս տարի օգոստոսի 17-ին դատարանի որոշմամբ ազատ էր արձակվել։ Սասնա ծռեր խմբի անդամ Պավել Մանուկյանը 1 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ է արձակվել։ Նա մեղադրվում էր ՊՊՑ գնդի գրավման գործով, հիշեցնեմ, Պավել Մանուկյանն ու Արմեն Բիլյանը մեկ շաբաթ առաջ հացադուլ էին հայտարարել։ Դատարանի որոշմամբ գործարար Հ2 հեռուստաընկերության սեփականատեր Սամվել Մարապետյանը 2 ամսով կալանավորվեց։ Ինչպես գիտեք, Մարապետյանին մեղադրում են կաշառք ստանալուն օժանդակելու համար։ Գործարարը չի ընդունում առաջադրված մեղադրանքը։ Ուրցաձորի 19 տարվա համայնքապետը հրաժարական տվեց, որ նորից մասնակցի համայնքի ղեկավարի ընտրություններին։ Այս մասին Ռաֆիկ Անդրեասյանն անձամբ է ասել գյուղացիներին, ասում է, նախկին իշխանություններին ընդդիմացել է, հիմա էլ նույնը կանի, եթե իր հարևաններից որևէ մեկի գլխից մաս պակասի։ Հիշեցնեմ, որ խոշորացված համայնքի մի խումբ բնակիչներ պահանջում էին Անդրեասյանի հրաժարականը, նրան մեղադրում են չարաշահումներ թույլ տալու մեջ։ Սպորտի և երիտասարդության հարցերի նախարար կլինի փոխնախարար Գաբրիել Ղազարյանը։ Վարչապետ Փաշինյանն է հստակեցրել մինչև կառավարության նիստի օրակարգին անցնելը։ Հաջորդը նոր մարզպետների նշանակումն էր Գեղարքունիքում, Վայոց ձորում ու Լոռիում։ Կառավարությունը նաև որոշեց հաջորդ մարտահամարի տարեթիվը 2020-ի հոկտեմբեր։ Նիստի մյուս մանրամասները ռեպորտաժում։ Երկրում կատարված փոփոխությունը մարզեր չի հասել, կարծում է Վայոց ձորի նորանշանակ մարզպետը, խոստանում է ինքը փոխել իրավիճակը։ Հեղափոխությունը արդեն կհասնի միայն վերաբերմունքի փոփոխությունից։ Վերաբերմունք փոխելու գործընկերոջ կարծիքին համաձայն է Լոռու նոր մարզպետը, ավելացնում է, պետք է քաղաքացիների բարեկեցության հարցերով էլ զբաղվել։ Այն փոփոխությունները, որոնք արագ պետք է տեղի ունենան, տեղի կունենան, իսկ այն փոփոխությունները, որոնք երկարաժամկետ են, նույնպես պետք է սկսել աշխատանքները։ Անդրեյ Ղուկասյանը Լոռու փոխմարզպետն էր, երբ գնացել էր, սեղանաթոր տեղում չէր գտել, նախկինը տարել էր հետը, իսկ հիմա հանգիստ եղեք, չի տարել կահույքը նորմալ։ Եղարքունիքի մարզպետը զբաղվելու է արտագնա աշխատանքի մեկնողների թիվը կրճատելով։ Մենք ունենք մարզի համաչափ զարգացման խնդիր և դա կփորձենք լուծել։ Այլ մարզպետների անուններ դեռ չկան, ԲՀԿ-ն պայման կապեց վարչապետի հետ։ Հնարավոր է, որ ԲՀԿ-ական մարզպետները վերանշանակվեն։ Նման քննարկումներ չունենք։ Ուշացած պայմանագիր է, ուրիշ ոչինչ, սահմանին գազիգինը պահպանել առաջարկող նախագծի փոփոխությունը, այսպես է բացատրում նորանշանակ նախարարը։ Դա դեռ 17-ին համաձայնեցված համաձայնագրերում փոփոխություններն է։ 2019-ին գազն ինչքանով կգնենք, դեռ հայտնի չէ։ Բաղրամյանն ասում է, ուսումնասիրում են հնարավորությունները։ Երբ որ կունենանք հաշվեկշիռները, կանխատեսումները, փոխարժեքի կանխատեսումը, գազի գնի հնարավոր մեծությունը, նոր այդ ժամանակ կարող ենք խոսել
պոտենցիալ կա թե չկա։ 2020 թվականին երկրում մարդահամար կանցկացնեն։ Կառավարությունը հաստատեց, մյուս տարի փորձ կանեն, ժամկետները հայտնի են։ Այսօրվա նիստում քննարկեցին հիվանդությունների ցանկը, որոնք անհամատեղելի են վարչական մասի ու մանկավարժների աշխատանքի հետ։ Կորությունն ու խլությունը այս ցանկում էին։ Գործադիրը համաձայն չէ, հաշմանդամություն ունեցողների իրավունքների խախտում է։ Նախագիծը հետ ուղարկեցին, հիվանդությունների ցանկը կվերանայեն։ Թերեզա Գադաևչյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։ Մյուս տարի բյուջեից 799 միլիոն դրամով ավելի գումար կտրամադրվի քաղցկեղով հիվանդների դեղերի համար։ Հնարավոր է նաև դեղորայքի արժեքը նվազի, եթե պետությունը դեղերի գրանցման ծախսի մի մասը վերցնի իր վրա։ Դերասանուհի Սաթեն Ղազարյանն է։ Մանկության տարիներին նա պայքարում էր քաղցկեղի դեմ, դպրոցական պարապմունքներն ու բակային խաղերը փոխարինելով ընթերցանությամբ։ Հիվանդին օգնում է հաղթահարել իր հիվանդությունը, նախ հիվանդությունը, հետո խնամողներ են, մարդիկ, որ իր կողքն են, հետո հավատը։ Հիմա, երբ ամեն ինչ անցյալում է, հասկանում է, դա էլ մի փորձություն էր, որը փոխեց իր և իր ընտանիքի կյանքը։ Ինքը թշնամի չի, ինքը ինչ-որ էտապային գալիս է, ինչ-որ մի բան սովորեցնելու, ինչ-որ մի բան ուղղորդելու, ինչ-որ մի բան տալու համար, դու պիտի ընկալես իրեն այնպիսին, ինչպիսին կա։ Ուռուցքաբանության ազգային կենտրոնի քիմիաթերապիայի բաժանմունքն է։ Սաթենի պես բազմաթիվ հիվանդներ այստեղ պայքարում են իրենց բաժին հասած հիվանդության դեմ։ Նրանց համար ցանկացած աջակցություն կարևոր է եւ անգնահատելի։ Առաջին եւ ամենակարևոր աջակցությունը, որը ստանում են նրանք կենտրոնում աշխատող հոգեբանների խմբի կողմից է։ Մեր բաժնում դադրված է մենք ունենք հոգեբան, որը ամենա մեր բաժանմունքում է եւ աշխատում է շատ լավ խմբի հիվանդների հետ։ Կենտրոնի շահառուներն օգտվում են նաև պետվատվերի հնարավորությունից։ Հիվանդության կարգ ունեցողները տարեկան ստանում են 300 000 դրամ հիվանդանոցի դեղատնից դեղորայք ձեռբերելու համար։ Հիվանդության կարգ չունեցողներին պետությունը 150 000 դրամ է տալիս։ Բուժման սկիզբը որոշ դեպքերում կարող է ուշանալ, քանի որ դեղերը դժվարությամբ են ձեռքբերում։ Խնդիրը լուծելու համար առողջապահության նախարարությունը մշակում է մի շարք ծրագրեր, որոնք մոտ ապագայում տեսանելի արդյունքներ կտան։ Նախաձեռնվեց նոր ծրագիր, մանկական քիմիոթերապիայի դեղերի ապահովվածությունը, ուրեմն Հայաստանի Հանրապետությունում բարձր մակարդակի վրա ապահովելու համար, կազմվեց պետական պատվերի շրջանակներում ձեռք բերվող դեղերի դեղորայքի ցանկ։ Այս ամսվա 17-ին մրցույթը կկայանա և դրա արդյունքում մենք կունենանք մեկ տարվա ընթացքում երեխաների քիմիոթերապիայի դեղորայքով ապահովման ամբողջ խմբաքանակը։ Նախատեսվում է նաև թեթևացնել դեղորայք ներկրող ընկերությունների բեռը։ Դեղերի գրանցման համար կատարվող ծախսը որոշ դեպքերում ամբողջությամբ պետությունը կվերցնի իր վրա, ինչի շնորհիվ դեղորայքի արժեքը կնվազի։ Անուշ Մարտիրոսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Հայտնաբերվել են ջինսետ աբատներում թաքցված 153 կարատի տարբեր չափի ադամանդներ։ Հայաստանի քաղաքացին փորձել է ադամանդները Մաքսանենք ճանապարով Արաբական Միացյալ Էմիրություններից ներկրել Հայաստան։ Սվարտնոտ օդանավակայանում նրա ուղեբեռի զննման արդյունքում գողոնը հայտնաբերվել է։ Ալավերդու պղնձածուլարանի 620 աշխատակից կարող են կորցնել աշխատանքը։ Այսօր ակցիա են արել ու մի քանի ժամով փակել միջպետական ճանապարհն ու երկաթգիծը։ Armenian Copper Program ընկերության տնօրեն Լուսինե Մեջլումյանը ռադիո լուրին հայտնել է, որ բնապահպանության տեսչությունը իրեն ստուգանել է 380 միլիոն դրամով։ Կառավարությունը պահանջում է մինչև այս տարվա վերջ 90%-ով պակասեցնել արտանետումների քանակը։ Պղնձածուլարանի ներկայացուցիչի խոսքով նշված ժամկետում անհնար է իրականացնել պահանջը։ Գործարանում արդեն երկու շաբթի կդադարեցվեն աշխատանքները, քանի որ վերամշակելու հումք չեն ունենա։ Աշխատանքային այցով Անտալիայում գտնվող ԱԺՓ-նախագահ Էդուարդ Շարմազանովը հերքել է մամուլում տարածված այն լուրը, թե միջազգային համաժողովում վեճ է ծագել իր և Թուրքիայի խորհրդարանի նախագահի միջև։ Լահլիճից դուրս եմ եկել բացառապես Կիպրոսի խնդրի հետ կապված, դրանից հետո, եթե իրենք որոշել են արձագանքել, դա իրենց խնդիրն է, ասել է Շարմազանովը։ Այսօր նա համաժողովում խոսել է Եվրամիության հետ Հայաստանի ստորագրած համաձայնագրի մասին, նկատել, որ ժամանակակից տնտեսական հարաբերությունների զարգացման հիմնական նախադրյալները բաց սահմաններն են, մինչդեռ համաժողովը կազմակերպած Թուրքիան 1993 թվականից միակողմանի փակել է սահմանները Հայաստանի հետ։ Armenia
Հայաստանը միշտ հանդես է եկել Թուրքիայի հետ երկկողմ հարաբերությունների զարգացմանն առանց նախապայմանների։ Թուրքիայի կողմից Հայաստանի շրջափակումը անընդունելի է։ Հնարավոր է Լևոն Հայրապետյանին բանտում են թունավորել ռուսական կոմերսանտին, ասել է նրա փաստաբանը։ Նրա պաշտպան Կարեն Ներսեսյանը պատմել է, որ 2017-ի հոկտեմբերի 16-ին երկու ծանոթ տղամարդ քրեակատարողական հիմնարկի ծառայողների միջոցով Հայրապետյանին են փոխանցել դեղամիջոցներ, որոնք հաջորդ օրը օգտագործելուց հետո Հայրապետյանը մահացել է։ Փաստաբանի խոսքով Հայրապետյանի մահը կարող էին ուզել նրա հարազատները, գործարարի թողած ժառանգությունը գնահատվում է $100 միլիոն։ Ըստ փաստաբանի, եթե Հայրապետյանը դուրս գար բանտից, կարող էր ընտանիքի անդամներից մեկին զրկել ժառանգությունից կոնֆլիկտի պատճառով։ Այժմ Հայրապետյանի մահվան հանգամանքները քննիչները նորից ուսումնասիրեն։ Անցնենք միջազգային նորություններին։ Համացանցում են հայտնվել Յակուտի ավիաընկերության ինքնաթիռի արտակարգ վայրէջքի կադրերը, ջարդվել են շասիի հիմնական հենարանները։ Ինքնաթիռում եղած 87 ուղևոր ու անձնակազմի 5 անդամ տարհանվել է, նրանցից մի քանիսը բժշկական օգնության կարիք են ունեցել։ Ամերիկայի Ֆլորիդա նահանգին է մոտենում Մայքլ Փոթորիկը, այն շարժվում է Մեքսիկայի ծովի վրայով ժամում 210 կմ արագությամբ։ Սա 4-րդ աստիճանի վտանգավորության Փոթորիկ է, եթե այն չարագանա, Ֆլորիդայի և հարակից տարածքների բնակիչները կարող են խուսափել լուրջ աղետից։ Իշխանությունները պաշտոնապես տարհանում չեն հայտարարել, բայց բնակիչները արդեն լքում են իրենց տները ապահով թաքստոց գտնելու հույսով։ Դոնալդ Թրամփը Նիկի Հեյլիի հրաժարականից հետո մակում Միացյալ Նահանգների ներկայացուցիչի համար 5 թեկնածու ունի։ Այս մասին հայտնել է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Բոլոր թեկնածուների անունները նշված չեն, բայց հայտնի է, որ նրանցից մեկը Թրամփի նախկին խորհրդական Դինը Փաուելն է։ Ավելի վաղ Թրամփը այդ պաշտոնում առաջարկել էր իր դստերը Իվանկային, սակայն քայլեր չէր արել խուսափելով քննադատություններից։ Ինչպես հիշում եք, մակում ամնմշտական ներկայացուցիչ Նիկի Հեյլին, որը այդ պաշտոնը զբաղեցնում էր 2017-ից, երեք հայտարարեց, որ թողնում է պաշտոնը։ Ժակլին Դոյլ Ֆրայսին աշխարհում առաջին ինքնասպանությունների կանխման նախարարն է։ Մեծ Բրիտանիայում նրան այդ պաշտոնն է տվել վարչապետ Թերեզա Մեյը։ Դոյլ Ֆրայսին ի պաշտոն է ամեն բան պետք է անի, որ անելանելի վիճակում հայտնված բրիտանացիները չխուսափեն նախարարից։ Ըստ վիճակագրության, Բրիտանիայում ինքնասպանությունը մինչև 45 տարեկան տղամարդկանց մահվան հիմնական պատճառն է։ Վերադառնանք Հայաստան։ Թումոն այսօր ընդունել է ֆրանկոֆոն գործարարներին։ Ֆրանկոֆոնիայի տնտեսական ֆորումն առաջին անգամ է ու հենց Հայաստանում։ Բացմանն նախագահ Արմեն Սարգսյանն ասել է, որ Հայաստանը կարող է դառնալ նոր աշխարհի ու նոր մետաքսի ճանապարհի կարևոր մասը։ Համաժողովին եկել էր նաև Սոֆիա Ռոբոտը, նա թեև ներկաների հետ անգլերեն է խոսել, բայց խոստացել է ֆրանսերեն կսովորի։ Այս պահին էլ ֆրանկոֆոնիայի ավանը գնացել վարչապետ Փաշինյանը։ Ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթնաժողովի 4-րդ օրը չափազանց հագեցած սկսվեց։ Տնտեսական ֆորումի մասնակիցներին նախ ողջունեց Հայաստանի Հանրապետության նախագահը Արմեն Սարգսյանը, նշեց, որ ֆրանսերենի բացառիկությունը կայանում է նրանում, որ այն աշխարհի 4 կետերում կարողանում է միավորել ամենատարբեր մարդկանց։ Ֆորումի մասնակիցներին ողջունեց եւ ապա նաեւ հարցերին պատասխանեց այս պահին աշխարհում ամենաբարձր ինտելեկտ ունեցող ռոբոտը՝ Սոֆիան։ Թումո ստեղծարար կենտրոնը հյուրընկալել էր ոչ միայն ֆրանկոֆոն աշխարհի 84 երկրի գործարար ոլորտի ամենահայտնի դեմքերին, այլև ավելի քան 300 լրագրողի ոչ միայն ֆրանկոֆոն երկրներից։ Հայաստանի նախագահը ոչ ֆրանսերենով վստահություն հայտնեց, որ բիզնես ֆորումը պատմական իրադարձություն է Հայաստանի համար։ Նախ եւ առաջ սա հնարավորություն է ֆրանկոֆոնիայի անդամ երկրների ներկայացուցիչների համար այցելել Հայաստան, երկիր, որն այս ընտանիքի մաս է կազմում։ Նախագահը գտնում է, որ մեր երկիրը յուրատեսակ կամուրջ է արևելքի եւ արևմուտքի միջև։ Արմեն Սարգսյանը ցանկանում է, որ ինչպես միջնադարում, այնպես էլ հիմա մետաքսի ճանապարհն անցնի Հայաստանով։ Հայաստանը ֆրանկոֆոնիայի կազմակերպության միակ երկիրն է, որն անդամակցում է նաև Եվրասիական տնտեսական միությանը։ Ուստի, Եվրասիական մաքսային միությունը Հայաստանի միջոցով կարող է հասանելի լինել մյուս երկրներին, որոնք այդ կերպ կարող են առևտրային հարաբերություններ ծավալել Բելարուսի եւ մյուս անդամ պետությունների հետ։ Երևանում տիրող ֆրանկոֆոն տրամադրություններից իր գոհունակությունը չի փորձում թաքցնել կազմակերպության գլխավոր քարտուղար Միկայել Ժանը։ Gratuitement,
Սա անհավատալի է, ամբողջ աշխարհն այստեղ է հավաքվել, և սա իսկապես հաճելի է։ Տնտեսական ֆորումի թեև ոչ անակնկալը, բայց ամենասպասված հյուրը Երևանում է աշխարհի տարբեր երկրներում ճանապարհորդությունների և հանդիպումների մեծ փորձ ունեցող Սոֆիան։ Սոֆիայի բացառիկությունը նրանում է, որ նա կարողանում է հարմարվել մարդկանց վարքին և նույնիսկ աշխատել նրանց հետ։ Սոֆիան միակ ռոբոտն է, որը անձնագիր ունի, Սաուդյան Արաբիայի քաղաքացի է։ Սոֆիան անգլերեն խոսեց, բայց խոստացավ, ֆրանսերեն անպայման սովորելու է։ Ֆրանսերենը գեղեցիկ լեզու է, այն Վոլտերի և Ազնավուրի լեզուն է։ Ֆրանսերեն սովորելը իմ առաջնահերթություններից է։ Տնտեսական ֆորումի փակմանը վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Հայաստանում տեղի ունեցած իրադարձությունները արժեք չեն ունենա, եթե տեղի չունենա նաև տնտեսական հեղափոխություն։ Այդ իմաստով մենք այսօր գտնվում ենք մեր հեղափոխության ամենակարևոր փուլում, և մենք պետք է ապահովենք տնտեսական հաջողություն Հայաստանի համար։ Պետք է լինեն հստակ կանոններ բոլոր նրանց համար, ովքեր ուզում են և կարող են տնտեսական գործունեություն սկսել Հայաստանում։ Վարչապետը վերահաստատել է կառավարության նպատակը՝ Հայաստանը ագրարային երկրից վերածել բարձր տեխնոլոգիաների երկրի։ Վարդան Հովսեփյան, Հենրիկ Սարգսյան, Հայլուր։ Հայկական ինտերնետ կառավարման համաժողովին գլոբալ խնդիրներ են մասնակիցներ տարբեր երկրներից։ Որ մեր ինտերնետ տիրույթն աշխարհի հետ համակայլ լինի, մասնագետներն ասում են, նախ պետք է հայկական կոնտենտն ավելացնել։ Բացի այդ, AM դոմեյնի փոխարեն կարելի է հայն օգտագործել։ Նավինտներ, իր ստեղծած խելացի ջերմացը բերել է հայկական ինտերնետի կառավարման համաժողովին։ Նեմքեր լինի, որ բացի դիտելու ֆինանսավորեին։ Ինտերնետին կարող է միանալ համակարգը, տվյալներ փոխանցել օգտատիրոջ հեռախոսին ջերմոցի վիճակի մասին։ Տվիչներից ստանալով տվյալները կատարվում է, օրինակի համար, երբ հողը չոր է, կատարվում է հողի ոռոգում կամ լուսավորությունը քիչ է, կատարվում է լուսավորություն։ Ինֆորմացիա փոխանցող տվիչները համաժողովի քննարկման կարևոր թեմաներից են։ Գրիգոր Սաղյանի խոսքով մնապահպանության, աղբահանության, արգելոցների պաշտպանության խնդիրներ կարող են լուծել։ Կարող են աշխատել 10 տարի իրենց մարդկոցով, որը որ իրենց մեջ կա, և տրամադրել տեղեկատվություն ջերմաստիճանի համավարակության, այդ բոլոր, ասենք, կարելի է ցրել անտառում, արգելոցում։ Ֆրանսիա, Սերբիա, Վրաստան, Նիդերլանդներ։ Համաժողովի մանախոսները տարբեր երկրներից են։ Ֆրեդերիկ Դոնը Հայաստանը շատ է հավանել։ Մեզ համար կարևոր է, որ ինտերնետ համայնքի յուրաքանչյուր ներկայացուցիչ իր ձայնն ունենա գլոբալ քննարկումների ժամանակ։ Մենք այստեղ միայն Հայաստանի ինտերնետին վերաբերող հարցեր չէ, որ քննարկելու ենք։ Հայկական ինտերնետը համակայել է աշխարհի հետ, ասում է Արման Գալստյանը։ Մեր երկրի ինտերնետ հանրությունը ամեն բան անում է դրա համար։ Մենք մի խնդիր ունենք, դա հայկական բովանդակության հարստացման հետակապված, որը ինձ թվում է տարեստարի բոլորս նկատում ենք, որ ավելանում է։ Հայկական .hi դոմեինը 2015 թվականից գործում է, բայց լայն կիրառություն չունի։ Համաժողովի կազմակերպիչները հույս ունեն, որ մոտ ապագայում այնքան տարածված կլինի, որքան .am-ը։ Անահիտ Հովանիսյան, Հրանտ Բադունց, Հայլուր։ Եվ վերջում օրվա կադրում ճախրող մարդիկ են Շվեյցարիայի երկնքում։ Տեսանյութը վերնագրված է մի քանի քայլ ու դու երազանքների աշխարհում ես։ Կադրերը այժմ ձեր էկրաններին են։ Մեկ հայլուրը Վարդյաններ, Անտովի Կապյանն է լույսի տակ, շնորհակալություն ցածրության համար, տեսություն։